Հայաստանի ներքաղաքական իրադրության մասին ենք զրուցելու քաղաքագետ Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ղեկավար Լևոն Շեյնյանի հետ բարև ձեզ, պարոն Շեյնյան։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը ընդդիմադիր ուժերեն հետևյալ պայմանն է առաջադրում՝ եկեք գնանք արտահերթ ընտրությունների, բայց մինչ այդ հուշագիր ստորագրեք, որով կհամաձայնվեք, որ փաստորեն վարչապետի թեկնածու չեք առաջադրվելու, երբ ինքը հրաժարական կտա, ինչ ռիսկեր են ստիպում Նիկոլ Փաշինյանին այսպիսի պայման դնել ընդդիմության առաջ ձեր գնահատը։ Գիտեք, ինձ թվում է վարչապետը այս պարագայում պարզապես այդ ներ քաղաքական ասեմ, հա, ավելի շուտ ներ սոցիալական, հոգեբանական եւ այլ հակասություններ հաղթարելու համար այդ քայլին է գնում։ Ես դինեի չէի գնա, գիտեք ինչու։ Ընտրությունների չեք գնա։ Այո, ինչու։ Որովհետեւ բացատրեմ ինչու, ոչ թե կամային բանի մասին է խոսքը։ Ակնհայտ է, որ 17+2+1 կորպորացիան որևէ հաջողություն չունեցավ։ Կարևորը ժողովրդական աջակցություն չունի, հետևաբար հենարան չունի եւ մարգինալի են վերածվել։ Այն գոլորշին, որ բաց թողեցին, աշճանաբար նվազեց եւ դառնում են մեկուսացված մի խումբ։ Արդեն պարզ է հարուստներ, ուրեմն այսպես լութոկրատական իշխանության գլխավոր դեմքեր եւ այլն, սրանք մեկուսացան։ Քանի որ մեկուսացան եւ երկրորդ հատվածը կա խնդրի, ժողովուրդը ինձ թվում է 19 դեկտեմբերի ՍԿ երթի ժամանակ իր հանրաքվեն արեց։ Ազգավարչական ռեսուրս են կիրառել, ընդդիմությունը չի կարող լինել այդպիսի բան։ Հայաստանում ամեն ինչ խոսում են, հերյուրանք, կեղծ, տգիտություն, նաև ապշություն կարող են ասել, բայց դա պարտադրանքով դուք հասկանում, որ հնարավոր չի։ Դա յուրատեսակ հանրաքվե եղավ, հիմա այս պայմաններում, երբ որ երկիրը գլխավոր մի փուլ է անցնում, այդ ծանր բարդությունից հոգեբանական սփյուռքի միասին, գլխավոր խնդիրը դառել է ոչ այլ ինչ, քան կայունությունը։ Դա քաղաքագիտական պահանջը, ես իզնից չեմ հնարում, հիմա այս պայմաններում վարչապետն ունի բացարձակ մեծամասնություն, հիմա դուրները գալիս է, իմ դուրը գալիս է, որակներն ինչպեսին է, մի րոպե ասեմ, այս պայմաններում ես ինչ կանեի, դատական գործընթացը, որ դա կասեցվել այս պատճառով, որին սպասում է այդ, հա, ասեմ, լուր սքագիր հանրությունը, որը երևի ազգաբնակչության ընդգրկում 80%-ն է քաղաքացու, ես նկատի ունեմ նաև ոչ միայն հայերին, եզդիներ եւ այլն, որոնք մեր հայրենակիցներն են, այս պայմաններում ուրեմն առաջինը այս դատարանները կքշեի գործի, որոնք ըստ էության գողապետության սպասարկուներն են, բայց ոչ պետականության, այդ իմաստով նաև անկախ չեն, եւ ռեֆորմների արմատական գործ կսկսեի, որ շատ անհրաժեշտ է եւ հանգիստ կգնայի հերթական ընտրությունների։ Իրենք համաձայն կլինեին, թե չէ, դա իրենց գործն է, որովհետեւ ես վերադառնում եմ քաղաքագիտության իրավական, ուրեմն նորմատիվների պահանջին, որն է դա։ Ուրեմն սահմանադրության երկրորդ կետը հիշեք Հայաստանի Հանրապետության եւ ընդհանրապես դեմոկրատական բոլոր ընթացակարգով ապրող պետություններն դուք կրթությունից եք կարծում եմ վստահ եմ, որ լավ կհիշեք, ասում որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես աշխարհ ցանկացած երկրում, եթե միապետություն չի երկիրը, սուվերենը միակ եւ բացառիկ սուվերենը ժողովուրդն է։ Ուրեմն եւ ժողովուրդը կազմում է իշխանություն, իշխանությունը կազմում է հանրաքվեների, դեկտեմբերի 19 պայմանական ասենք, եւ ընտրությունների ճանապարհով։ Մնացածը այդ հոդվածի վերջին տողը, եթե հիշեք, սահմանադրության առանձին է գրած, նույնիսկ Սերժի գրած սահմանադրության մեջ, այլապես իշխանության յուրացումը հանցագործություն է։ Եվ ես կմեղադրեի մնացածին, ովքեր որ պարտադրում են անպայման շրջանցելով սուվերենին, ինքնիշխանին, երկրի ու պետության տիրոջը, կազմել ինչ-որ փրկության կառավարությունը դրա մեջ կմեղադրեի, հետևաբար մի քանիսին սահմանադրական դատարանին, չեղած դատարանի, որ իբրև թե հիմա կա, դրա այսպես ընդհանցակարգ կմտցնեի, որպես իշխանության յուրացման փորձ մնացածը։
Մնացածն արդեն հարց էսպես է Յուրացման կար։ փորձը ինչ նկատի ունի։ Հա, եթե դուք ժամանավոր կառավարություն եք կազմում, երբ որ այդ խորհրդանական ճգնաժամ չկա, երբ որ ժողովրդի հանրակրվեին չեք ուզում դիմել իստամեկ տեսնել, այս դեպքում արդեն մնացածը փորձվածների կառավարություն, իսկ Հայաստանում փորձվածները ավելի շատ գողության մեջ են փորձված։ Այնպես, ուրեմն այս հարցը կփակվեր, կասեի ընդրություններ, ել չէի ասի դուք եւ այլն, բայց դա վարչապետների ճանապարհով։ Համաձայն չէ, որ դուք ասում եք ժողովուրդն է, հա, սուվերեն իշխանության։ Ես չեմ ասում, սահմանադրությունն է ասում։ Համաձայն չէ, որ ժողովուրդը տեղի ունեցածին այնուամենայնիվ պետք է գնահատական տա եւ ապացուցիչ լավագույն վիճակն են, հա, կարող է իշխանությունը կորցնում են ընդհանրապես, հա, այսինքն իմ գալը ընդհանրապես կորցնում է իշխանությունը, կարող է Չի կարող։ Ժողովուրդը նայեցեք, դուք ընտրության հնարավորություն պետք է չտան մարդկանց։ Չէ, ընտրության հնարավորություն տվել եք, ձևավորել եք իշխանություն, այսօր սուվերենը, եթե դժգոհ է, իրավական ձևով չի արտահայտում իր դժգոհությունը։ Ես գիտեմ, որ դժգոհ է։ Այսօր բոլորի մոտ ում հետ որ ես հանդիպում եմ, դե ենթադրում եք, որ ասում են ինչու դատերը չեն շարունակվում։ Ժողովուրդը դժգոհ է։ Ինչու սեփականությունը հետ չի բերվում։ Ժողովրդին չասում, ասում են պատերազմի ընթացքում հազար մի բաներ են եղել եւ այլն։ Ինչու պատասխանատվության չեն ենթարկվում։ Ահա այս ժողովուրդը։ Բայց այս առումով ժողովուրդը դժգոհ է վարչապետից եւ իշխանությունից։ Հասկանում եք ոնց է, այսինքն ժողովուրդը ինքը հարցը դնում է, մնացած արդեն թույլ տվեք մի բառ ասեմ, որ խոսակ ցանկա։ Մատից ծծած հայտարարություններ են, էլի, ով է գնահատել, կփլվի, չի փլվի եւ այլն, բայց կառավարությունը սկսել աշխատել։ Ընդ որում ես ասում եմ ոչ բանի իմաստով, էլի, ես իրենցից չեմ, եւ գիտեք, որ հեղափոխությունից ոչի Կողքի, այո, ես հայտարարել եմ հեղափոխության առաջին օրից, որ հեղափոխության իդեալների կողմն եմ իմ համախոհներով, շատ են, դուք գիտեք, նաև այն կուսակցությունը, որ ձևավորվել է, այո, մենք հեղափոխության իդեալներ, արժեքներ կրող ենք, այդ իմաստով այնքանով, որքանով պաշտպանում ենք, բայց պաշտպանեինք անցյալը, լութոկրատիային, բուրբոններին, ում Հետևաբար, ընդ որում, այստեղ մեզից ոչ մեկ նախարար չի դառել։ Հետաքրքիր է, որ ընդդիմության այդ 17 ուժերի հատվածը ընտրություն չանցկացնելու կողմնակից է ինչպես դուք, բայց նրանց պատճառաբանությունը այն է, որ այսօր այդպիսի փաստարկ հնչեց օրինակ, որ տաք շիրիմների ընթացքում քարոզարշավ չի կարելի անել։ Իսկ երբ է պետք է անել քարոզարշավ։ Իսկ ցույցեր, միտինգներ իրենք չէին անողը, տաք ամենատաք ժամանակ։ Ով է ներխուժել, ես հիմա չգիտեմ, անվտանգության ուժերը այդպես է չպատասխանեցին, թե կառավարության շենքով էր ներխուժել, ովքեր էին, ինչ սոցիալական շերտ էր, ովքեր ազգային ժողովի նախագահին ուրեմն ըստ էության պատականներ են հավանաբար մահից բերցել եւ այլն։ Այդ ձեզ չի հիշեցնում սպիտակ տան վրա գրոհը։ Նույնը չի։ Շատերը համեմատականներ տարան։ Ովքեր են տարել, ես եմ առաջին անգամ ասել։ Նայեցեք ինչու, այնտեղ ինչ է։ Այնտեղ որոնում էին Փաշինյանին, Արարատ Միրզոյանը այդ ցավը մի մասով տարավ, չկարողացան։ Իսկ դուք գիտեք, որ այնտեղ ըստ ամերիկյան վերլուծական հրապարակումների այնտեղ էլ որոնել են Փենսին եւ ուրեմն Նենսի Պելոսիին, այսինքն պետության մեջ երկրորդ եւ առաջինին։ Հիմա հետաքնքրություն կա։ Ձեռագրերը գրծած թե նկարը շատ նման է իրար։ Դուք ասում եք ԱԾ-ն չի պատասխանել ով։ Չի պատասխանել։ Ինչու, այսինքն չգիտեմ, դուք իրենց պետք է երևի գնաք հարցազրույց վերցնեք ԱԾ-ի տնօրենից։ Թե ինչու բարձրություններ չեն մտնում։ Այսօր նաև կարծեմ Կուտոյանի սպանության մի տարին է, ինչ որ հոտապաշտպան էին բացատրում, ինչու Հայաստանում հանցագործություններ չեն բացահայտվում, ոչ միայն դատարանների հարցը չի լուծվում, ԱԾ-ն ինչ է անում։ Պարոն Շենյան, երբ այդպիսի համակարգային խնդիրները չեն լուծվում, դուք վերեցիք քիչ առաջ դատական համակարգի չկայացած ռեֆորմա։ Կայացած չի, ասացիք պետք է լութոկրատիայի մաս է, ոչ չի կայացած։ Իսկ ով է մեղավոր, արդյոք իշխանությունը պետք է չնախած, արդեն 3-րդ տարին է, մի տեսակ չի ուշանում այդ։ Դեպքում ես ցես այդ համամիտ եմ։ Իշխանությունը ժողովուրդը դժգոհ է։ Ոչ թե դժգոհ է։ Ժողովուրդը հենց սրան գնահատական տա, որ Դե գնահատական ինչ է, ես ժողովրդի կարծիքը փոխանցեմ, պահանջում եմ վարչապետից, թավիշը անցած է, մի հատ սկսի քերել եւ դաժան, օրենքով բայց, իրավական պետության շրջանակներում։ Եվ վերջ, ժողովրդի պահանջը սա է, ուրիշ պահանջ չունի ժողովուրդը, այդ իմաստով։
Մյուսը հունվար 11-ին այդ երեկող հանդիպման ժամանակ ասում փաստ է, որ չհաջողվեց հասնել համաձայնության գերիների վերադարձի, պարոն Շեյրյան։ Սա եւս մեկ անգամ ընդդիմությունը փաստորեն բերում է որպես հիմնավորում այն բանի, որ Նիկոլ Փաշինյանը որպես պարտված տեխնացու չի կարողանում բանակցել, այլ մեկ լինեինք, հաստատ գերիները կգային։ Սա ընտրության եւս մեկ առիթ։ Ուրեմն տեսեք, թեզիսը կեղծ է։ Ձևական տրամաբանության մեջ կանոն կա, եթե դուք նախադրյալները դատողության կեղծ եք վերցնում, ճշմարտանման, ոչ ճշմարիտ, հետևությունները շատ տրամաբանական են, բայց արդյունքը էլի կեղծ է։ Ուրեմն ես մեր քաղաքացուն ուզում եմ ասել, ամենացավալի հարցի մասին, իմ կարծիքը, եւ ես կարծում եմ, որ չեն մտածում, որ ես կեղծում եմ։ Այդ հարցը Հայաստանի Հանրապետության իշխանության, ուրեմն ուժի հարցը չի, գերիներին բերելը։ Եթե բերելու հնարավորություն կար, ուրեմն մեր բանակը հիմա Բաքու պիտի մտներ եւ բանդելից բերեր։ Մեր բանակը այդ հարցը հիմա չի կարող լուծել։ Ուրեմն հիմա ինչ է հարցը, խորքը որն է։ Պարզ է, որ այստեղ հիմնական մոդերատորը համաձայնության Պուտինյան Ռուսաստանն է, Պուտինն է։ Եվ այս փաստը ինքը չի լուծում։ Ինչու է կապել ուրիշ հարցեր է կարգավորում, ուրիշ հարց չի կարգավորում, այս հարցը ինչու չի կարգավորում, դուք չեք մտածել։ Կարող է եւ չի կարգավորում։ Իհարկե, դուք մտածում եք, որ եթե նա մատը շարժի Ալիևը սվոցով չի վազեցնի այդ հարցերը։ Բոլոր Ռուսաստանը, Ռուսաստանը ինչ լծակ չունի։ Վերջին հաշվով KGB-ի գեներալի տղեն չի, կարող է KGB-ի ծառայության մեջ է ռուսական, Ալիևը հայր KGB-ն, իրական։ Այսինքն սա ուրեմն եթե ուզի այսօր հարցը կլուծի, բայց ինչն է հարցը։ Որովհետև Հայաստանում հավանաբար ինչ որ այսպես մի քիչ անորոշ խոսենք, էլի քաղաքագետի պես ճագերտավոր։ Ուրեմն ինչ որ մեկին ծերենտու է տևական ապակայունություն եւ ահա բարեկամները մեր տևական ապակայունություն են մտցնում, այնպես ինչպես իրենք գլխին կան, որ Հայաստանին պետք է օգնեն պատերազմի 44-րդ օրը, ոչ թե դրանից առաջ, որովհետեւ Արցախը Հայաստանի մաս չէր, բայց այն ժամանակ, երբ որ ռուսական բանակը մտավ հարավային Օսիա, չհասցրեցին չեսում տարածք են մտնում եւ ինչի։ Ուրեմն այստեղ երկակի, քառակի, տասնակի բաներ կան։ Այստեղ մեկ նշում, դուք ասում եք վերջին օրով աջակցեցին, բայց Նիկոլ Փաշինյանը անձամբ Պուտինին շնորհակալություն հայտնեց պատերազմի ժամանակ աջակցելու։ Հիմա սիրելի Ռոբերտ, ես Պուտինի մանրոք ոչ քարտուղարն եմ, ոչ էլ արտահայտությունների մեկնաբանն եմ։ Իրենից կարող եք հարցազրույց վերցնել։ Ես քաղաքագետ եմ տվյալ բարակայում եւ նաեւ այդ կուսակցություն եմ։ Այն է հիշեցնում, որ Նիկոլ Փաշինյանը այդպես կարող է ասել, իշխանություն է, կարող է չասել, իր գործն է։ Բայց ես դուք պիտի ասեք, ես դատողություններով, փաստարկներով բացատրում թե չէ, թե իրենք ինչ են ասում, իրենց գործն է, հասկանում եք ոնց է։ Ես պարզ է, որ նաեւ Թավիշի հետ համաձայն չեմ, միշտ ասել եմ, հիմա պիտի ասեք ինչու եւ այլն։ Ուրեմն տեսեք ինչն է հարցը, տևական անկայունության վիճակ է առաջանում, այստեղ հայ ժողովրդի դեմ մեր քաղաքացու եւ աշխարհում հետ երեք ուժ ներդաշնակ աշխատում են, պայմանավորվել են թե չէ, առանձին կհարցնեք իրենց։ Պուտինը ջանքեր չի թափում, ձեզ համար տարօրինակ չի խձաբերդում ինչու մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները գերին կան, բայց այդ խաղապահներ ուր էին չքվել, թե իրենք պայմանավորվել էին, թե գերի վերցրեք, հետո կգանք, որովհետեւ Հայաստանի վրա այս ճնշումը մնա, որ Վազգեն Մանուկյանը գոյության իրավունք ունենա, ինչու չեք բերում։ Այս ասում եմ Վազգեն Մանուկյան, դու բեր, մենք քեզ կընտրենք։ Ես էլ կհրաժարվեմ այս կառավարությանը պաշտպանելուց վարչապետին, թող 17+2+1-ը բերեն, մենք ձեզ հետ միասին կպաշտպանենք, թող ընկեր Պուտին իրենց նվեր տա։ Իշխանական լծակներ են պետք։ Իշխանական լծակ պետք չի, Ռուսաստանն ունի այնքան լծակ, Ռուսաստանն է հայտարարության հեղինակը եւ այդ ամեն ինչի տերը։ Բերեք բաների մեջ չգնանք, քաղաքականության մեջ իհարկե մարդիկ ասում են քաղաքականությունը ամբարո գործ է, ուրիշ բառ են ասում, բայց այն քաղաքագիտական դպրոցը, որի աշակերտ ինչ-որ ձևով դուք եք եղել նաև ժամանակին, որպես ունկնդիր, որ ակադեմիական է։ Մենք գտնում ենք, որ քաղաքականությունը շատ ազնիվ գործ է, բայց քաղաքականությունը շատ դժվար հասկանալ է նաև
ուրեմն արվեստի գործ է, ջոկոնտայի նման, անհասկանալի է, սիրելի է, բայց եւ այլն, բայց քաղաքականությունը բեմականացում է, թատրոն է, ահա, Մոսկվան բեմականացնում է մի բան, որի իբր տերը չի, հասկանում եք, այնպես ինչպես որ ասեցի, 10-րդ օրը գլխին գան եւ այլն։ Պուտին 10-րդ օրը պատերազմը խոսել, չէ՞։ Ուշ էր։ Հա, ուշ էր։ Ինքը մինչև այդ իր կողմից առաջունները չէին զեկուցել, որ գիտեք, այնտեղ հարավում ահավոր ձեր դաշնակցի հետ պատերազմ է գնում։ Ձեր, չէ, հա, եւ ձեր ուրեմն ողերին բարեկամ Թուրքիան վաղուց ձեր թույլտվությամբ կռվի մեջ է մտել։ Ձեր թույլտվությամբ։ Ուրեմն այսպես, մենք այս իմաստով պարտավոր ենք կեղծիքներ չանենք։ 3 ուշ այնտեղ Բաքու եւ այստեղ 17 Իվան, այս բոլորը կպել են կառավարությանը, ինչու չես վերում իմանալով, հիմա իրենց գնա հարցրու, պատին դեմ արա, ոչ մեկ բոլորն էլ կասեն, որ դա մեր ուժի բանը չի Հայաստանի։ Դուք ասացիք այդ 3 ուժը հայ ժողովրդի դեմ են եւ հետո ասացիք կառավարության։ Նույնը ասում եք հայ ժողովրդի եւ կառավարության։ Իհարկե, հայ ժողովուրդը մինչև քվեով այս կառավարությանը պատմության գիրք չի ուղարկի, քվեով։ Ուրեմն հայ ժողովուրդը կառավարության հետ է։ Բավարշին։ Հիմնական իմաստով։ Հասկանալի։ Շուշին հայկական քաղաք է։ Ես լավ բեր դա անցնենք առաջ էլի։ Այդ հարցը մի տուր ինձ։ Դուք ինձ Չէ, ես բոլոր հարցերը ես ասեցի, դուք այսպես պաշտոնյաների խոսակցությունները կոնտեքստներից կտրած, մատից ծծած։ Այդ հարցերը ինձ ոչ մեկը իրավունք չունի տալու։ Հարց ունեք իրեն տվեք։ Բայց այստեղ մի բան կա։ Նորից հիմա երկրորդ ձևական տրամադրության պահանջն ասեմ, կոնտեքստից կամ համատեքստից դուրս նախատեսությունը չի կարելի օգտագործել այնպես ինչպես կուզես։ Ինքը ասում է, որ խորհրդային միության ժամանակ բնակեցվել է 90% ադրբեջանցիներով եւ հարց է։ Ուրեմն այսպես, նա հիմա այսպես է, ես ես հարց եմ տալիս, Կարսը հայկական քաղաք է, թե չէ։ Իհարկե, հայկական քաղաք է, բայց բնակեցված հիմա այսպես Հայաստանում գիտեք նա պրիմիտիվ բան է, դատողության ձև է տարածված։ Այսպես ասեմ, հա, ուրեմն քաղաքական գործ չի, պետական պաշտոնյայի եւ այլնի խոսքը մի հատ դկետ զանգվածի խոսքի հետ բան անել եւ սկսել բազար սարքելը։ Դրա համար այսպեսի բան կա, կարդացեք գեներալ դե Գոլին, մյուսներին, Ադենաուր Բուզեկ, բայց կարող եք կարդալ նաեւ Արամ Մանուկյան եւ Նես Արամ Մանուկյանին չէ եւ այլն։ Քաղաքական գործից պետության ղեկավարը կամ բանը դուք էլ վաղը որ լինեք, խոսում եք կոնկրետ իրադրության մեջ, կոնկրետ հարցադրման մեջ, կոնկրետ խնդրի վերաբերյալ։ Դա ոչինչ չի նշանակում։ Բայց համաձայն եք, որ հայկական եւ համաձայն որ Շուշին լսի։ Այն օր Ալիևը որտեղ որ կնկա ֆրֆռում էր, ես այդտեղ հյուրանոց կա, գիշերներով քնել եմ։ Դուք հասկանում եք ինչ է, եւ ինձ այդպեսի հարցեր տալը վիրավորական է։ Բայց չեմ ասում վիրավորում եք, այդ հարցերը տվեք նրանց, ովքեր ասել են։ Եվ դա մի հարց չի, որ այսպես տակածվում է։ Ես գիտեք ինչ կա, այս պրոպորցիաներով հայերեն ոնց է, փնջերով, այս հունվարից հետո ինչքան ձախողվել է այս 17+2+1-ը, անընդհատ ապակայունացման էլեմենտ են միացել։ Այս երկու օրեր կպած Շուշին են խոսում։ Վաղը երևի Աղդամից պետք է խոսեն։ Բայց Սերժը ասել էր Աղդամ մեր քաղաքն է, ինչի չեն ասում հիմա։ Ասել էր մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը չի։ Պարզվեց որ Արցախն էլ իր հայրենիքը չի։ Հասկանում եք, որ հիմա դա քննարկեք, այդ ինչ հարց է։ Ես ուրիշ բան էի ասել, ձեզ հիշեցնեմ ձեզ մոտ։ Երբ որ Վարազատումբը հանձնվեց, հիշում եք, Սասնածռերը պատրաստ էին ազատագրելու։ Այն ժամանակ ուրեմն սրանք փակեցին եւ այն եւ թուրքերը շատ արագ բարձունքը ռազմականացրին։ Ես ամռանը մի պաշտոնյայի եւ նաեւ ուրիշների եւ հրապարակային ելույթ եմ ունեցել, ասել եմ հետեւյալը։ Ասել եմ Հայաստանի իշխանությունը վատթարագույն բանակը Վարազատումբը լինելու է այն կետը, որտեղից ադրբեջանական բանակը շարժվելու է դեպի Նախիջևան եւ դեպի Ստեփանակերտ։ Այդ դրա համար հիմա հարցրեք Սերժը ինչու չվերցրեց այս ժամանակ։ Զոհերից խուսափելու համար։ Հազողերից խուսափելու համար եւ երկրորդ ինչու Վարազատումբի դիմաց պաշտպանական երկրորդ ամրաշերտը չի կառուցվել ժամանակին։ Սրանք հարցը քննեք, թե չէ, ինչ ասեց, չասեց։ Որովհետեւ այդ որ գնաք, դուք գնաք իսկական պատճառների հետևանքների բացահայտմանը։ Եվ բանի նման Լյուդվիգոսի նման չեք որոնեն ավազահատիկը, որը կատաղեցրել էր արքային եւ նա պատերազմ հայտարարեց աշխարհում մեկ։ Այստեղ մի հարց է առաջանում։ Տեսեք, պատերազմի մասին խոսեցինք։ Ձեզ մոտ
կան հարցականներ, մտատանջող հարցեր, որ պետք է ստանալ այս պատերազմից։ Օրինակ, տեսեք, քաղաքական իմաստով, կարծես թե ամեն օր է քննարկվում, հա, Պուտինը չօգնեց, նա հարցակվեց։ Չէ, ես չեմ ասում, որ մեր papan չօգնեց, ես փաստն եմ արձանագրում։ Չերել օգնելու։ Նա այդ գործը կազմակերպեց։ Բայց մենք սխալները կարողանում ենք ճշգրիտ վերլուծել, վերհանել։ Վերլուծել մեր խնդիրն է։ Ռազմական սխալները։ Այո, եւ դա ասեն, այդ հարցով ես ռազմական գործիչ չեմ։ Ճիշտ է, ստրատեգիայի մասին երևի Հայաստանում ինձնից շատ քիչ մարդիկ են, որ շատ են կարդացել, նույնիսկ գեներալների մեջ։ Մի անգամ եղավ դեպք, ասեմ, ես տարածքում էր 2 թե 3 տարի առաջ մի գեներալ հայ, որը իսկական գեներալ էր, սովետականից էր, իբր թե դրանից ինձ ասեց, ինչու եք գեներալներին քննադատում։ Ինչու եք քննադատում։ Ես ասի, որ ես բարեկամաբար եմ ձեզ քննադատում։ Ինչ որ հարցեր։ Հիմա կարող եք նույնիսկ այդ մարդ եթե պետք լինի ասենք, ուղղակի չարժի։ Հիմա ինչ եմ ասում։ Ես այս պարագայում հենվում եմ, որին վստահում եմ։ Ուրեմն Սամվել Բաբայանի հարցազրույցի վրա, իր վերլուծությունները, իր աչքի անձերը թողենք։ Եվ նա ճշգրիտ ներկայացնում է վիճակը։ Զուգորդում եմ հետևյալով։ Պատերազմի երկրորդ օրը մեծանուն հայ պարոն Լավրովը հայտարարեց, չէ, որ 2+5-ը պետք է իրականանա։ Ուրեմն դա խոսք է։ Ինձ թվում է դա օդի միջից հրամայեց սրանց իր մարդկանց հայ, որ թողեք, պետք է հանձնվեք։ Այս հարցերը պետք է քննվեն։ Եվ ովքեր թողեցին, հազար պատմություններ կան։ Նկատի ունեք Ռուսաստանի Դաշնությունից եղած այդ հայտարարություն ռազմի դաշտով որոշակի այսպես նյութականացել է, ինչ-որ պատկեր է Դե գիտեք ինչ կա, ասեմ էլի, ոնց ասեմ, մարդը իրավունք ունի ապուշ լինելու քաղաքագետ ռազմական գործիչը ոչ, առավել ևս թղթակից լավակրող է։ Այսինքն սրանք հարցեր են, որոնք պետք է հասկանալ է, այսպես ասեմ։ Մենք չենք կերագնահատել մեր կարողությունները։ Հա, ես բանակի հարցով սխալվել եմ։ Կարողության հաշվով չէ, որտեղ ես իմ գոլեգաների հետ տարբեր տարիներ շարունակ եղել եմ առաջնագծում, դիրքերում։ Մեղքս կարող եմ ես ընդունել եմ, ասում եմ, ես մեր գեներալներին, այդ գործողներին հավատացել եմ։ Ես չեմ իմացել, որ իսկապես մեր բանակը այս վիճակում է, որտեղ զորամասնատել եմ, այս տարի մանավանդ մայիսին էր, հունիսին էր, կոշիկներ հակած առաջին անգամ, կոկիկ հագնված, զորամասերը մաքուր, իրենք սնված, սա ես տեսել եմ։ Եվ հավատացել եմ, գիտեք ինչ թեզիսի վրա, ոչ թե իրենց եմ հավատացել, մենք գիտենք, որ գողանում են, դղյակ են կառուցում, գնում են ակադեմիաներ, տրգիտություն են երևի սովորում, որտեղ դա ապացուցեց, որ հայ գեներալը Թուրքի հետ մրցելու ոչինչ չունի, ոչ մի գիտելիք չունի։ Էլ չեմ ասում Ադրբեջան, ես չեմ ուզում լիրավորեմ, որտեղ Ադրբեջանի հետ համաձայն ինձ համար խայտարակություն է։ Ես բայց կարող եք ստուգեք նաև։ Բազմաթիվ անգամներ ասել կրկնել են, որ սովետական բանակի մոդելը Հայաստանի համար չի։ Նա ռեսուրսի բանակ է, ռուսականը, եւ թիկունքի բանակ է։ Մենք այդ բոլորը չունենք։ Կարող եք ստուգեք։ Բայց դրանից առաջ չեմ անցել, որտեղ դա հավատացել եմ իրենց, բայց ես հիմա իրենց մի մասին հավատացել եմ։ Իհարկե դրանց մի մաս այդպես էլ կա, որովհետև այդ մի մասը, եթե 40 օր չկտրվեր, ես ցավալի է, մենք կարող ենք այս հանրապետություն չունենալ այլևս։ Դա նրանց այն 21-22 շատ զոհ, որ ոչինչ ավելորդ չի եղել, ուղղակի ապաշնոր եւ այլն հեղինակների կողմից եղել այդ գործը։ Ես մի բան եմ ասեմ քեզ, հա, քանի Ռոբերտ, կարդացող մարդ ես։ Կգնաս, կորոնես, կգտնես Իգոր Բանարին։ Դա Ռուսաստանի այսօրվա քաղաքագետների հայտնիներից մեկն է Կեչում։ Նա Արցախի քաղաքագիտության դոկտոր է, փիլիսոփայության։ Այսինքն շարքային մարդ, գոլեգա ինձ։ Նա հարցազրույցում ասում է, որ Արցախյան պատերազմը եւ գոհ են այս վիճակից, որովհետեւ իրենք ռազմաբազա ունեցան Անգլավում, Շուշի բանը վերցրեցին եւ այլն, հիմա դրանք կա։ Գիտեք ինչ ասում, վերջում, ասում ես շնորհակալ եմ Ռուսաստանի ռազմական հետախուզությանը հիմնականում եւ ՖՍԲ-ին, որ օպերացիան փայլուն անցկացնելուն օգնեցին։ Գնացեք եւ Բանարին հարցրեք, այդ ինչի մասին ես խոսել։ Արցախի մասին է խոսքը։ Մենք հիմա մենք մտածենք թե չէ, թե ասենք այդ ոչինչ։
Կարծում եք արտահոսք եղել է ռուսական հատուկ ծառայություններ դեպի Ադրբեջան։ Խադարգովսկի չհրապարակեց, ասեց Հայաստանում ամենա բանով լցված հիմնարկներով այդ ռուսական ծառայությունով լցված հիմնարկներով պետություններն են։ Հիմա դուք երաշխավորում եք մեր ինֆորմացիան, որ իրենք ունեցել են, չեն տվել նրանց։ Ունեք։ Այդ դա է հետաքրքիր։ Ինչ շահագրգռություն կարող է ունենալ Ռուսաստան պետությունը։ 2+5-ը լուծեց։ Այստեղ մի բան ասեմ։ Այս հնարավորություն Չինաստանի համար եմ ասում։ Ինքը ըստ էության Միջին Ասիայում լինելով Չինաստանի դեմ պայքարի անզոր տնտեսական եւ բայց Միջին Ասիան հաշվելով իրեն ինչպես Անդրկովկասը Ռուսաստանի մասին է խոսքը ըստ էության թուրքերին գրգռում բաց է թողում դեպի Միջին Ասիա որպես այնտեղ հակադրություններ առաջանան ինքը մի օր խաղապահ որպես ներկայանա էլի սա չինացիների համար եմ ասում որոնք պատերազմի օրերին Հայաստանի հանդեպ պետք անել ակտիվ չեղան չնայած բարեկամ եղան եղավ ուրեմն այստեղ գեոստրատեգիական հարցեր են լուծվում եւ լուծվում են իրենց կոնցեպցիայի շրջանակներում ինքը ինչ շահ ուներ մեծ շահ Թուրքիայի բարեկամությունն է որոնում ՆԱՏՕ-ի, Ամերիկայի, մյուսների հետ հակադրության պայմաններում եւ Ռուսաստանը միշտ գործում է թուրքերի հետ այսպես ողելին բարեկամության սկզբունքով Լենինից սկսած նրանք դաշնակիցներ են մենք այնտեղ դաշնակից ասում ենք ես գործընկեր եմ ասում այդ տերմինները դե իրենք ասում են որ մենք լավ զգանք էլի այնուամենայնիվ բանակը ենթադրաբար չէ բայց հաստատապես ունի վերականգնման կարիք պարոն Շիրինյան բանակը հայկական բանակը նաև մենք ռազմական փորձագետ չենք բայց այնուամենայնիվ միգուցե ռազմական տեխնիկայի ընդհանրապես կրթության հարցերը եւ այլն պետք է վերականգնվի նոր ձևաչափերով բայց երբ օրինակ տեսնում ենք որ պաշտպանության նախարարության վերնախավը կրկին օրինակ սերտ կապեր ունի Ռուսաստանի հետ չէ կարող չունենալ սա չի նշանակում որ կրկին մեր բանակը մենք արդիականացնելու ենք ձեր ասած այդ ռուսական ռազմատեխնիկայով այդ ոգով այո հիմա ասեմ եթե մենք ուզում ենք վերջնականորեն մորթվենք պետք է նորից ապուշ ապրենք Եվ ճարպակալած գեներալները ուսադիրներ ստանան եւ այլն դղյակներով եւ չպատժվեն։ Միանշանակ է որ բանակի գեներալը պետք է մաքրվի ատեստացիայի ձևով, սկզբունքով, մինչեւ իշնի ներքև եւ այլն, պետք է մաքրվի նաեւ մենք պետք է ռուսների հետ ունենանք հարաբերություն, Ռուսաստանի հետ հարաբերություն չունենալ մասին խոսք չկա, բայց Ռուսաստանը պարտավոր պիտի լինի մեզ հետ հարաբերվի միջպետական հարաբերություններով, ոչ գործակալական ցանցերով, համագիրներով եւ ազդեցության գործակալներով։ Ինքը դա չի սիրում այն մեկը, այս մեկով է աշխատում։ Բայց մենք պետություն ենք Արտաշեսից արքայից եկող արարչագործության ժողովուրդ ենք, որ մենք մեր գնանք այս ճանապարհով, մեր միջպետական դաշնակցային եթե գուզե կամ ինձ թվում է գործընկերային հարաբերություններով, դրան պետք է հասնենք։ Բանակը պետք է մոդեռնիզացվի, արդիականացվի բոլոր իմաստներով։ Ինչ որ բան ռուսական ռազմական արվեստից պիտի սովորել կամ վերցնել, բայց հիմնականում այն բարակայով, որ ոչ թե սա լավի վատին է, Ռուսաստանը հայտնի է որպես տարածքի պետություն, նա թիկունքի ծառայություն, գումակ եւ այլն, սա ռուսական պետության տարածքից է գալիս։ Մենք այդ տարածքը չունենք, հետեւաբար մեզ համար շրջիկ հա ասեմ բոլորովին ուրիշ բանակի մոդել է պետք եւ այդ բանակի մոդելը պիտի ծնվի հայ ուղեղում, որ ուղեղը օտարի չի, ծախված չի, որտեղ դոլար չի նստած, դեղյակ, գողանալ, հետո ուրեմն պատասխան չտալ եւ այլն, դա պիտի լինի այն զինվորականությունը, որի վերաբերյալ մենք ունենք մեր, չէ՞, հրաշալի ունենք, հիմա էլ այս գործող բանակում կան Գործող բանակում կան չկան, չէ, դրանցով մնաց, այնպես որ բանակը պետք է արդիականացվի, բայց մի ռեսուրսի տեղ ասեմ, էլի, քանի հարցը տվեցիք։ Ուրեմն մենք աշխարհի բոլոր բանակներում ունենք լավագույն ռազմական գործիչներ, հայերս։ Հիմա թոշակի անցած եւ այլն։ Սրանց պետք է ընդգրկել բանական շինության մեջ, ՆԱՏՕ-ի գիտելիքով, բայց ոչ են, որ գնում են քաղաքական բան են սովորում, գնում են Պալիտ Զանյա կոմիսար դառնում գալիս է ՆԱՏՕ-ի կենտրոնում, չէ, ռազմական արվեստի եւ այլն։ Դրանց պիտի ընդգրկել, դա հնարավոր է թե չէ։ Ունենք թե չէ, օրինակ ասեմ, այսօր ակնհայտ է որ Սիրիայի բանակը
բոլոր դեպքերում հերոսապար եւ շատ դաժան մարտերում Սիրիան պահեց եւ այլն։ Ես հայ քաղաքացուն ուզում եմ ասել, որ այդ բանակի հիմնադիրներից մեկը Ղարամանուկյանն է, հայ, Սիրիայի բանակի մեր հայրենակիցը։ Մենք բոլոր տեղեր ունենք։ Մենք պետք է բոլոր խոչընդոտներ, արգելքները, նույնիսկ եթե դա Զանզիբարի թագավորին դուրս չի գալիս, վերացնենք Հայաստանը Սփյուռքի հետ միասին վերածենք ցանցային պետության, որի սեմինարը քաղաքագիտական դասախոսության ժամանակին գարտացել եմ։ Այսինքն պիտի ինչու մասն է խոսքը։ Քիչ ռեսուրսով, մոբիլ, լավ դաստիարակված, կազմակերպված եւ այլն։ Եվ խայտարակություն է, երբ հայ զինվորականն ասում է դե թուրքական գեներալները, ինչի ուղեղը թուրքական ուղեղի չափ չկար, նոր է գլխի ընկել։ Չէի կարող։ Ուղեղը կար, բայց զենքը չկար։ Զենքը բերեին, չուտեին, պիտի նստեն։ Դղյակները, այստեղ ասենք, հիշում եք բանը, ինչ կա, հայկակնի Արազումի պատմվածքը կա, արևի ինչն է կոչում, այն որ մի հիվանդ աղջիկ է լինում, հայրը բողոքում է, որ աղջիկս արևի պակասից մահացավ, դա շատ ընդհանրական, ինչ ասում է, ինչ աղջիկդ մահացավ, ինչից մահացավ, ասում է արևի պակասից, ասում է բժիշկը եկավ, արև գրեց աղջկաց, բայց մենք գումար չունեինք եւ ներքնահարգում էինք ապրում եւ արևը տարավ իմ արևի պակասը։ Հիմա արևի պակասը կերավ այս աղջկան։ Դղյակները կերան Հայաստանի բանակը, տարածքը եւ հաջորդի հոգին քրքրում են այսօր։ Պիտի վերացվի սա։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար, պարոն Շեյինյան։ Խնդրեմ։ Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել էին քաղաքագետ Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ղեկավար Լևոն Շեյինյանին։